Այսօր ժամը 19-ի սահմաններում ոստիկանության կենտրոնականի բաժինը ահազանգ է ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի Ղանջյան 37 հասցեում գործող տարադրամի փոխանակման կետի դիմացի հատվածում տեղի է ունեցել ավազակային հարձակում։ Ահազանգը ստանալուց հետո դեպքի վայր են անմիջապես ժամանել քննչական և օպերատիվ խումբը։ Դեպքի վայրում պարզվել է, որ ավազակային հարձակման է ենթարկվել տարադրամի փոխանակման կետի աշխատակիցը և հիվանդանոց են տեղափոխվել երկու քաղաքացի հրազենային վնասվածքներով։ Ներկայումս շարունակվում են օպերատիվ քննչական գործողությունները։ Ականատեսներ եղել են։ Գումար տարել են, թե չեն տարել գումար։ Քննչական բաժնի ավագ Մի քիչ ավելի բարձր էլի ներկայացրել։ Ոստիկանության կենտրոնականի քննչական բաժնի ավագ քննիչ Հակոբյան Սուրեն։ Ականատեսներ եղել են, ինչ գտել եք։ Ներկա պահին նախաքննության գաղտնիությունից ելնելով որևէ տվյալներ չէի ցանկանա հրապարակել։ Դիմակ, առանց դիմակ։ Դիմակավոր են եղել։ Ես նորից նշեցի, որ նախաքննության գաղտնիությունից ելնելով այլ տվյալներ չեն կարող հրապարակել։ Իսկ աշխատողները տեղյակ են, ունեն կասկածներ, ով կարող է լինել։ Ես փորձ նորից կկրկնվեմ։ Ովքեր են վիրավորները։ Ինչ։ Վիրավորների անունները կասեք։ Նորից նախաքննության գաղտնիությունից ելնելով չէի ցանկանա հրապարակել ներկայումս վիրավորների տվյալները։ Այսքանը։ Բայց աշխատողներն են։